Երեք քայլ, որոնք կբարձրացնեն քո ինքնավստահությունը հենց հիմա։ Պարադոքս։ Քանի փոքր ես, բոլորը ոգևորում և գովում են քեզ, բայց հենց մեծանում ես, սկսում են մեղադրել, թերագնահատել և նվաստացնել։ Ինչու՞։ Որովհետև նրանք նկատում են քո մեջ այն, ինչը դու չես նկատում։ Ուղղակի ինչ-որ հարցում առավել ես նրանցից։ Նախանձը գիտես ինչ ցավոտ բան է, իմ թանկագին ընկեր։ Դրա համար գրի առ թղթի վրա քո կյանքի բոլոր նվաճումները, եթե նույնիսկ դրանք չնչին են թվում։ Արդյունքները քեզ կզարմացնեն։ Սովորիր ասել ոչ մարդկանց, և դա անչափ կարևոր է։ Եթե քո ինքնագնահատականը ցածր է, ուրեմն դու ավելի շատ որոշումներ ես կայացնում ուրիշների օգտին, անընդհատ զոհաբերելով սեփական շահերդ հանուն նրանց, ու հետո էլ զարմանում, թե ինչու չեն գնահատում քեզ։ Մարդիկ հարգում են նրան, ով հստակ է իր գործողություններում և գնահատում է իր անձնական ռեսուրսները։ Հիշիր, ամեն քո «պետք է»-ն ուրիշի «ուզում եմ»-ն է։ Ու եթե դու չկառավարես քո կյանքը, այն կկառավարի անպայման ուրիշ մեկը։